Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ողջույն սիրելի ռադիոլսող, թարմ ուղեղով ծրագիրն է լրատվական ռադիոյի եթերում, տաղավարում աշխատում է Սարդարյան Արեգը, այսօր իմ հյուրն է իրանագետ Արմեն Իսրայելյանը։ Եթե դեպքերը ինչ-որ բացասական առումով զարգացում ունենան, դրա անմիջական ազդեցությունը Իրանը կզգա իր հյուսիսային շրջաններում։ Օրինակ, ապրիլյան պատերազմի օրերին, ապրիլի 1-ի առավոտյան արդեն Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ստորաբաժանումները արդեն հենց ռազմական գործողությունների սկսվելուց կամ գուցե դրանից առաջ արդեն տեղեկություններ ունենալով, որ սահմանում տեղաշարժեր կար զորամիավորումների, ադրբեջանական կողմի տվյալներով Իրանը Ադրբեջանում ունի շուրջ 2.6 միլիարդ դոլարի ներդրումներ կատարած։ Վատ ցուցանիշ է առևտրաշրջանառությունը մեր Իրանի եւ Հայաստանի միջեւ։ Ադրբեջանական կողմից խնդիրներից մեկը այն է, որ իրանցիների համար, իրանի քաղաքացիների համար հրաժարվում են չեղյալ հայտարարել վիզային ռեժիմը։ Սա շատ կարևոր հարց է, եւ Իրանը այն հոգեվորականները, ադրբեջանցի կամ այն քաղաքացիները, որոնք Իրանում հոգեվոր կրթություն են ստանում, նրանց արգելվում է, փորձում է նաեւ Ադրբեջանը եւս կամ մրցակցել կամ խափանել այդ համագործակցությունը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։